Բարև հարգելի հետևորդներ, դիտողներ, այսօրվա մեր հյուրն է քաղաքական մեկնաբան Այգ Մարտիրոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրոսյան, երեկվա հայտարարությունից հետո, որ հնարավոր տարբերակ է, որ Արցախում տեղադրվեն խաղաղապահներ Սկանդինավիայից, այսօր հաջորդեց վարչապետի նամակը Ռուսաստանին եւ պատասխանը շատ շուշացավ, որն էր, որ Հայաստանի տարածքում քանի դեռ պատերազմ չկա, մենք չենք խառնվի գործին, այսինքն մենք հանգամանքը որ կրակում են, կարծես դա էական չի։ Դա ասել հայերեն հիմա անելիք չունեն։ Ոնց կմեք։ Կապ ունեն այդ երկու իվենտներն իրար հետ։ Ուղղակի կապ թերևս այսպես ամենաուղղակի կապ չունեն։ Իհարկե ամեն ինչ միմյանց հետ կապ ունի իրավիճակը։ Ակնհայտ է մի բան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դեմ է, հստակորեն դեմ է ռուսական խաղաղապահներ տեղակայելուն, Միացյալ Նահանգները չի ուզում ինքը նույնպես խաղաղապահներ տեղակայել եւ քանի որ չի ուզում ինքը եւ Ռուսաստանը, մեջը նաեւ մտցնում է Ֆրանսիային, որպեսզի արդարության այսպես հավասարություն ստեղծվի, հստակ մեսիջ է դա եւ կարծում եմ, որ դա իրոք չեզոքության մեսիջ է, ինչու սկանդինավներ եւ շատ զարմանալի է, որ հայաստանյան հասարակության մեջ սկանդինավներին տեսականորեն բնական է, որ բոլորս ենք դեմ ընդհանրապես որևէ խաղաղապահների տեղակայմանը, բայց եթե այսպես ինչ որ սցենարով պատկերացնենք, որ պիտի անխուսափելի է, պիտի ինչ որ խաղաղապահներ տեղակայվեն, ապա ես ձեզ ասեմ սկանդինավները թերևս ամենալավ այսպես ընտրությունը կարող է լինել նման իրավիճակում, բայց կրկնեմ, որ ուղղակի անընդունելի է որևէ խաղաղապահների տեղակայումը, որովհետև խաղաղապահներից օգուտ չկա։ Առանձին այսպես շատ հատուկ իրավիճակում գուցե կարելի է քննարկել սկանդինավների հարցը, բայց Միացյալ Նահանգների մոտեցումը իհարկե հենց իրենք Սպիտակ տանը ընտրել են շատ հետաքրքիր, շատ չեզոք, շատ բոլորի կողմից նորմալ ընդունվող երկրների որպես թեկնածու եւ դա շատ հատկանշական է եւ շատ զարմանալի է, որ հայկական տիրույթում, հայկական մեդիայում եւ վերլուծաբանների շրջանում եւ նաեւ հասարակ քաղաքացիների շրջանում ռեակցիա գնաց եւ բոլորը սկսեցին խոսել ՆԱՏՕ-ի մասին։ Գիտեք, սկանդինավյան երկրներից շատերը ՆԱՏՕ-ի անդամ են, բայց դա դեռ չի նշանակում, որ սկանդինավյան երկրները ասելով նկատի ունեն ՆԱՏՕ-ն։ Եվ պետք չի այդպես ՆԱՏՕ-ից եւ մնացած ինչ որ բլոկներից այդպես սարսափել այս համատեքստում։ Սա ուղղակի որպես այսպես զուտ մասնագիտական վերլուծություն, կրկնեմ եւս մեկ անգամ, հայկական կողմին Հայաստանին որևէ խաղաղապահներ պետք չեն, խաղաղապահներից որևէ օգուտ երբևէ որևէ տեղ ցավոք սրտի չի եղել, երանի լիներ եւ այս կոնֆլիկտում, այսպիսի կոնֆիգուրացիայով, եթե որևէ խաղաղապահներ տեղավորվեն որևէ հատվածում Հայաստանի, դա նշանակում է այսօրվա ստատուս քվոյի ամրագրում, որ նշանակում է տարածքային կորուստներ Հայաստանի համար եւ դա անընդունելի է Հայաստանի համար։ Պիտի անընդունելի լինի։ Հաջորդ մասը հարցի հետևանքը որպես այսօրվա վարչապետի նամակը եւ պատասխանը։ Նամակը ես օրինակ ինքս ինձ հարց եմ տալիս, ինչու այսօր ոչ 20 օր առաջ, ոչ 25 օր առաջ, ոչ 30 օր առաջ, բայց այնուամենայնիվ որ նամակը եղավ, ինչ առումով, որ հստակ նրանց համար, ովքեր դեռևս չէին հասկացել, դա էլ հստակ եղավ պատասխանից եւ պատասխանից մենք տեսանք, որ հստակ ասվեց եւ վստահ չեմ, որ բոլորն են դա հստակ կարդում, որովհետեւ այսպես մարդիկ կան, որոնք ուղղակի մոլի, չգիտեմ, չեմ ուզում պիտակավորումներ տալ, բայց լավ, այսպես ասեմ, մոլի դատողության կորուստ ունեն, մշտական կորուստ եւ չեն հասկանում նամակի իմաստը։ Նամակի իմաստը հետեւյալն է. Արցախի հարցում ռուսական զորքեր չեն մտնի տարածք եւ ես չգիտեմ հիմա ճիշտն ասած օգնություն ցուցաբերում է թե չէ, հուսով եմ որ ռուսաստանի օգնություն ցուցաբերում է Հայաստանին, բայց մեսիջը այնպեսին էր, որ Արցախի հարցում չենք խառնվում եւ Հայաստանի սահմաններին, Հայաստանի սահմանամերձ տարածքների հրետակոծությունները, հրթիռակոծությունները, գնդակոծությունները նույնպես չենք համարում խառնվելու եւ օգնության հասնելու հիմք, սա է մեսիջը Ռուսաստանի, շատ հստակ իմջելուց ասեմ, որ ռուսները շատ ազնիվ եւ շատ անկեղծ են գործում։ Բացահայտ ասում են այն, ինչ իրենք ուզում են, այն, որը իրենց դիրքորոշումն է։ Եվ այստեղ պիտի
մենք հասկանանք, որ իրոք Ռուսաստանը բավական ազնիվ է արտահայտվում, անկեղծ։ Եվ այսինքն բոլոր այդ հանգամանքները կարևոր չեն, կարևոր է միայն այն հանգամանքը, երբ կամ եթե ադրբեջանական զորքերը մտնեն Հայաստանի Հանրապետության տարածք, այսինքն այն ճանաչված տարածքը, որը Հայաստանն է ճանաչում իր տարածք, պաշտոնապես եւ Մոսկվան։ Այսինքն, այսպես ասեմ, շատ ավելի պարզ պրիմիտիվ ձևով, եթե ադրբեջանական զորքերը ոտք դնեն բուն Հայաստանի Հանրապետության տարածք, այդ ժամանակ Մոսկվան կօգնի։ Հիմա գիտեք, եթե արդեն մեկնաբանություններ են այսպիսի տրվում, որ սահմանների գնդակոծության կամ սահմանամերձ տարածքների կամ անգամ ոչ սահմանամերձ տարածքների հրթիռակոծության ռմբակոծության պարագայում չենք օգնելու, բայց կօգնենք, եթե տարածք մտնեն։ Այդ դեպքում չգիտեմ, տարածք մտնելու պարագայում կարող է արդյոք այլ մեկնաբանություններ լինեն։ Պիտի հասկանանք։ Ամեն դեպքում լավ է, որ դիմեցինք, լավ է, որ պատասխան եղավ, եւ դիմելու եւ պատասխանի որակը ժամանակը չեմ քննարկում այլևս, բայց հստակ պետք է այլևս Հայաստանը հասկանա, որ կոնկրետ Արցախի հարցում լայնածավալ խնդիր լուծող, եւ սա ուզում եմ ընդգծել, Հայաստանի համար խնդիր լուծող ռուսական օգնություն չկա եւ չի լինելու։ Եվ կրկնեմ, որ հանուն արդարության պետք է ասել, որ շատերը կարծում են, եւ միգուցե դա ճիշտ է, ես չգիտեմ, տվյալների չեմ տիրապետում հստակ, որ Ռուսաստանը որոշակի չափով գուցե օգնում է, բայց խնդիր լուծելու համար կարծում եմ այդպիսի օգնություն չի տրամադրվում եւ չի տրամադրվելու։ Այսինքն Հայաստանին միանշանակ հաղթանակ ապահովելու համար Արցախի հատվածում Հայաստանի այս պահին։ Տեսեք, հիմա ինչ է ստացվում, փաստորեն մենք չունենք օգնություն Ռուսաստանից, բայց Արցախը Արևմուտքի համար դա ռուսական զոնա է, ռուսական տարածք է, այսինքն ռուսական ազդեցության տարածք։ Այդ դեպքում ինչ է դուրս գալի, որ Արցախը մենակ, միայնակ մնում է ամբողջ աշխարհի դիմաց, ասենք մինիմում Ադրբեջան, Թուրքիա պլյուս վարձկաններ։ Ինչպես եւ Հայաստանի Հանրապետությունն է պաշտոնապես աշխարհի կողմից ճանաչված Հայաստանի Հանրապետությունն է նաև Ռուսաստանի ազդեցության գոտի համարվել ավանդաբար եւ այստեղ Հայաստանը մտածելու խնդիր ունի, երբ իր բոլոր հավկիթները դրել է մի զամբյուղի մեջ եւ պարզվում է, որ զամբյուղի համար դա բավական ծանր հավկիթների բեռ է եւ զամբյուղը հրաժարվում է կրել այդ հավկիթները։ Այստեղ Հայաստանի խնդիրն է, ես Ռուսաստանին շատ անկեղծորեն ասեմ, չեմ մեղադրում, որովհետև 30 տարի շարունակ Հայաստանը հնարավորություն է ունեցել եւ ունեցել է այդ հնարավորությունը արժանապատվորեն Ռուսաստանի հետ իրական դաշնակցային հարաբերություններ կառուցել եւ ես ձեզ ասեմ, եթե Հայաստանը ոչ թե կեղծ վարդանոսկանյանական կոմպլեմենտարիզմ կամ Էդիկ Նալբանդյանական այսպես քաղաքականություն չվարեր, բայց այդ պայմանական ենք ասում բնականաբար Ռոբերտ Քոչարյան եւ Սերժ Սարգսյանն էին, նրանցից առաջ Տեր-Պետրոսյանը, եւ այսպես ինքնաստորացման չգնար Հայաստանը երկար տարիներ, Ռուսաստանը այսօր շատ ավելի հարգանքով կվերաբերվեր Հայաստանին եւ Հայաստանին կվերաբերվեր մոտավորապես, չեմ ասում լիովին, բայց որովհետեւ տնտեսական գործոնը չկա, բայց քաղաքական առումով կվերաբերվեր այնպես, ինչպես Ադրբեջանին, այսինքն որոշակի գորովանքով, որպիսի չկորցնի եւ Հայաստանին նույնպես փաղաքշի եւ շահի իր կողմը։ Հիմա Հայաստանին շահելու խնդիր չկա, կա ուղղակի Հայաստանին պահելու, Հայաստանի Հանրապետության հատվածը պահելու աշխարհաքաղաքական խնդիրներ լուծելու եւ պատվար ունենալու համար այնուամենայնիվ, բայց Ադրբեջանի եւ հատկապես Թուրքիայի հետ, քանի որ դրանք արժեքավոր կողմեր են հիմա Ռուսաստանի համար, քաղաքական, գեոքաղաքական, աշխարհաքաղաքական առևտրում Արցախը մանրադրամ է, որը ակնհայտորեն, բացահայտորեն եւ շատ անկեղծորեն Ռուսաստանը ասում է, եւ այստեղ նույնպես պիտի գնահատենք իրենց անկեղծությունը, որ իրենք գտնում են, որ դա իրենց պետք չէ եւ իրենք չեն պահելու եւ իրենք ցանկանում են, որ դա հանձնվի Ադրբեջանին։ Հիմա Հայաստանում որոշ տխմարներ, ինչպիսիք մենք տեսնում ենք, որ այսպես էլի բազմացել են սոցցանցերում եւ խոսում են, կարծում են, թե դա վերաբերում է միայն ազատագրված տարածքներին։ Ուզում եմ հստակ ասել այդպիսի մարդկանց համար, թեև իրենք պատասխանել արժանի չեն, բայց ամեն դեպքում կան մարդիկ, որոնք ուղղակի չեն մտածել այս ուղղությամբ, որոնք նորմալ մարդիկ են, ասեմ, որ չես կարող հանձնել կամ կողմնակից լինել ազատագրված տարածքների հանձնմանը Ադրբեջանին,
եւ մտածել, որ ադրբեջանական զորքերը ազատագրված տարածքների այսպես սահմաններով կանգ են առնելու լղիմի սահմանների վրա։ Բոլոր սահմանները դրանք արհեստական են, բոլորը դա Հայաստանի Հանրապետությունն է իրականում, բազմիցս խոսել ենք։ Բայց այդպիսի բան մտածողները հիմարագույն արարածներ են։ Այսինքն ադրբեջանական զորքերը եթե գրավում են ազատագրված տարածքները, նրանք գնում են առաջ։ Նրանց նպատակն է առաջ, որքան կարող են ամբողջը եւ իրենք իհարկե գիտենք, որ ռազմավարական երազանք ունեն առաջին հերթին դրանից հետո հարվածելու Սյունիքին, Զանգեզուրին, հետո իհարկե եթե կարողանան եւ վերցնելու Երևանը եւ այլն, իրենց երազանքներն են սրանք։ Այսինքն պիտի հասկանանք, որ եթե Ռուսաստանը ասում է, որ ազատագրված տարածքները պետք չի կարող Հայաստանը երկար պահել, որը եւ երկու անգամ նույն բանն է ասվում, որ դա պետք է ըստ էության մեսիջը այդպիսին է ուղերձը հանձնվեն Ադրբեջանին, նշանակում է Արցախը պետք է հանձնվի Ադրբեջանին։ Եվ միայն հիմարը քարտեզին չի նայել եւ չի պատկերացնում, որ առանց ազատագրված տարածքների չկա Արցախ, որովհետեւ դա մեկ Արցախ է եւ հնարավոր չի լինել կղզու մեջ կղզիացած, բնակչությունն էլ այդտեղ չի ապրի։ Եվ սա շատ լավ հասկանում են նաեւ ադրբեջանցիները։ Այսինքն հստակ այսպիսով արձանագրում ենք, որ Ռուսաստանը արտահայտել է հստակ դիրքորոշում, ընդ որում արդեն երրորդ անգամ, շատ ազնվորեն, որ ինքը կողմնակից է, որպեսզի Արցախը հանձնվի Ադրբեջանին։ Կրկնեմ, միգուցե զենք տրամադրվում է Հայաստանին, բայց եթե այդպես է, ապա տրամադրվում է այնքան, որպեսզի հայկական զորքերը կոլապսի չենթարկվեն, Հայաստանի ներսում հակառուսական տրամադրությունները գլուխ չբարձրացնեն եւ միշտ հնարավոր լինի ասել, որ Ռուսաստանը տրամադրել է Հայաստանին ռազմական օգնություն եւ այո, Ռուսաստանին ձեռնտու չէ, որպեսզի հայկական բանակը փլուզվի երբևէ, գոնե այս պատմական փուլում, եւ կարծում եմ, որ իհարկե մենք փլուզվելու խնդիր չունենք, որովհետեւ հայկական բանակը իրոք սարսափելի կամային կազմակերպված եւ ուժեղ կառույց է շարունակում մնալ մեկամսյա ծանրագույն մարտերից հետո, բայց ամեն դեպքում զինամթերքի մասով թերևս գուցե շատ հնարավոր է, որ Ռուսաստանը ապահովում է այնքան, որպեսզի ըստ իրենց հաշվարկների հայկական զորքերը լրջագույն խնդիրներ չունենան, բայց նաև թերևս այնպես չլինի, որ հայկական զորքերը սկսեն ազատագրել այն տարածքները, որոնք արդեն կորցրել ենք, կամ միգուցե ավելի առաջ գնան։ Եվ այստեղ շատ հստակ է սա, ովքեր չեն հասկանում, կարող են ուղղակի մուլտֆիլմեր դիտել։ Okay, մենք այս ֆոնի վրա տեսնում ենք, որ այսօր նորից վարչապետը հետևողականորեն Արցախը կոչում է Լեռնային Ղարաբաղ։ Բնականաբար որից չեն մտնում ազատագրված շրջաններ։ Ու ինքը առայսօր չի փոխել քաղաքական կուրսը բանակցությունների եւ ընդհանրապես այս տրամաբանությունը կոնցեպցիան խնդրի լուծման եւ տանում են նույն դավաճանական սցենարով, որը հիմքը դրել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Տեսեք, այս պահին Ղարաբաղ կոնցեպցիայով խնդրում է անկախության ճանաչում, ինքնորոշման թույլտվություն, երբ որ երբ պարզկելին ընդհանրապես փոխվել է ամեն ինչի տրամաբանությունը, վերադառնալ առաջի հանրապետության տարածքային կոնցեպցիային, հայտարարել իր հաջորդ եւ բանակցությունները տանել, սկսել այդ ֆորմատում։ Իր խոսքերով ասած, չէ՞ որ արդեն բանակցային գործընթացները վերջացան, դիվանագիտական գուցե դիվանագիտական ուղղությունն էլ պետք փոխել։ Բայց ինչպես տեսնում եք, վարչապետությունը փոխի եւ առայսօր մտնում է Լեռնային Ղարաբաղ կոնցեպցիայի մեջ։ Ինչ է սա։ Կարծում եմ հարցի մեջ պատասխանը կռահվում է։ Սա մոտեցում է, որը արկա է եղել շատ երկար ժամանակ եւ թվում էր, թե պատերազմը պետք է սթափեցնի մեզ բոլորիս, բայց պարզվում է, որ մեզ բոլորիս չէ, որ պատերազմը սթափեցրել է եւ Հայաստանի քաղաքական ուղղությունը շարունակում է մնալ այն, ինչ եղել է։ Եվ պատերազմը կարծես թե ոչինչ էլ ընդհանրապես չի փոխել, ընդհակառակը արագացրել է այն, ինչ եղել է։ Ըստ էության դա թերևս այն ցավոտ այսպես կոչված շակերտների մեջ փողզիչումներն են, որի մասին վարչապետը խոսեց, հաջորդ օրը տեսնելով արձագանքները, խոսեց այլ ոճով եւ չասեց, որ ցավոտ փողզիչումներ չեն լինելու, բայց փորձեց տպավորություն ստեղծել, որ չեն լինելու։ Սա փաստերի արձանագրում է, ես չեմ վերլուծում, ուղղակի փաստերն եմ ասում։ Հիմա զուտ
քաղաքականության առումով, եթե անգամ մենք կարողանում ենք հակահարձակմամբ եւ հուսամ այդպես կլինի ինչ որ պահի հետ բերել Ջաբրայիլը մինչեւ Ֆորադիս, եթե անգամ մենք հասնում ենք Քուր եւ Արաքս, մենք այդտեղ խնդիր ենք ունենալու քաղաքական առումով, որովհետեւ մենք անընդհատ լսում ենք, որ տարբեր երկրներ, տարբեր կառույցներ շարունակում են կրկնել, որ դա միջազգայինորեն ճանաչված ներառյալ լղիմը, Լեռնային Ղարաբաղ ասվածը, որ դրանք միջազգայինորեն Ադրբեջանի տարածքն են։ Եթե մենք քաղաքական դաշտում կոնցեպցիան, գաղափարը չենք փոխում, չենք անում պատերազմին հարիր հեղափոխություն այդ գաղափարի մեջ, մենք այդ տարածքները անգամ հակահարձակման դեպքում խնդիր ենք ունենալու մարսելու, որովհետև եթե մինչև հիմա կար ստատուս քվո, որը իներցիայով շարունակվում էր, ապա հիմա շատ բարդ է լինելու անգամ այդպիսի հակահարձակումը քաղաքական առումով, ռազմական առումով կարող է շատ ավելի հեշտ լինել։ Եվ այստեղ մենք ազգովի մտածելու խնդիր ունենք, թե ինչն է մեզ խանգարում վերջապես դուրս գալ Լավրովյան պլանի տրամաբանությունից, այսինքն խոսել անընդհատ Արցախի անկախության մասին, որը անգամ Լավրովյան պլանում արդեն չկա էլ, եւ չհայտարարել ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածք, չկատարել քաղաքական ձախողված կուրսի հեղափոխություն, որովհետև ես ձեզ ասեմ, եթե դա ձախողված կուրս չլիներ, մենք այսօր պատերազմ չէինք ունենա, կամ պատերազմ կունենայինք բոլորովին այլ սցենարով, որտեղ պատերազմի արդյունքում հիմա հայկական ուժերը հասած կլինեին Թալիշստան։ Այսինքն, այսպիսի եւ Թալիշներին անկախություն եւ ազատություն շնորհած կլինեին։ Այսինքն, այսպիսի մոտեցումների պարագայում ես չգիտեմ մենք ուր ենք գնում, կամ գիտեմ ավելի շուտ, բայց ասեմ, որ ուղղակի անհրաժեշտ է դա անել եւ ես անկեղծ ասած գաղափարական առումով ամենևին հույս չունեմ, որ փոփոխություններ կլինեն։ Տեսեք, հիմա ինչպես դրսևորի զինվորականությունը, երբ որ ինքը նույնիսկ եթե տեսնում է հնարավորությունը ջարդելով հասնել մինչև Քուր Արաքս, վերջացնել է պատերազմը, բայց ինքը գիտի, որ քաղաքական որոշում այս առումով չկա եւ քաղաքական հիմք չկա դա պահելու համար։ Արդյոք դա չի կաշկանդում ամբողջ զինվորականությունը։ Բավական բարդ է կարծում եմ նման պայմաններում վերլուծել։ Իրականում պիտի ռազմի դաշտի գործողությունները համընթաց մեկ ընդհանուր կոնցեպցիայի մեջ լինեն քաղաքականության, հատկապես արտաքին քաղաքականության հետ, որովհետև այո, արտաքին քաղաքականությունը սպասարկում է ռազմի դաշտին, բայց նաև ռազմի դաշտը սպասարկում է արտաքին քաղաքականությանը կամ քաղաքականությանը։ Եթե կա դիսոնանս, եթե ստացվում է արտաքին քաղաքական վեկտորում մի քաղաքականություն եւ չփոփոխություն, իսկ ռազմական վեկտորում մնում է հրամայականը նրա ինչ պետք է արվի, այստեղ առաջանում է շատ հաճախ, շատ տարբեր իրավիճակներում, տարբեր երկրներում առաջանում է լուրջ ոչ սինխրոն իրավիճակ, եթե փորձեմ այսպես մեղմ արտահայտվել։ Եվ այս առումով կարծում եմ, որ լուրջ խնդիր ունենք մտածելու հետ կապված եւ բարձրացած հարցը բավական կարեւոր, բավական հետաքրքիր եւ բավական լեգիտիմ հարց եք դուք բարձրացնում։ Տեսեք, 34-35 օրը մենք արդեն պատերազմի մեջ ենք եւ առ այսօր մենք այս խնդրում չունենք ռեալ դաշնակից։ Այն դեպքում, որ աշխարհի գիտակցության մասը եթե ոչ թշնամի ակնհայտ Թուրքիային, ապա հաստատ չի համակրում։ Մենք ունենք մի հսկայական արաբական եւ եվրոպական երկրների շարք, որոնք վստահ Թուրքիայի բարեկամը չեն։ Մենք առ այսօր չունենք նույնիսկ այս պարագայում չունենք աջակից։ Սա ինչ է, սա աջակից ունենք, համակրողներ ունենք, բայց դաշնակիցներ չունենք, որովհետև կարծում եմ, իմ կարծիքն է, չենք ուզում ունենալ։ Կարծում եմ կա քաղաքական որոշում եւ շատերը գիտեն, որ հենց այս տեղում կասեն, իսկ միգուցե մի բան կա, որ դուք չգիտեք, էլի այդ հիմարների խմբից։ Կամ ինչ գիտեք, որ չկա դաշնակից, կամ ծիծաղելի է, կամ ինչ գիտեք, որ այդպիսի որովհետև փաստ է, որովհետև այդպիսի բաները դա այսպես ասեղ չի, որ թաքցնես խոտի դեզի մեջ։
Մեկ երկրորդ հերթին ինչու եմ կարծում, որ կա քաղաքական որոշում, որովհետև հակառակ պարագայում անհնար է, որ գոնե լուրջ փնտրտուքներ չլինեին։ Դարձյալ ինչու լուրջ փնտրտուքներ չկան, որովհետև չկան այդ դաշնակիցներ, իսկ անհնար է, որ մենք եթե փնտրեինք առավել մեծ սպեկտրի այլ դաշնակիցներ, որպեսզի լուծեինք մեր խնդիրը Արցախում, Արցախի հատվածում եւ չգտնեինք։ Բացառված է, ասում եմ 100%-ով, որովհետև հենց միայն Սաուդյան Արաբիան փնտրում է հնարավորություն ամբողջ աշխարհով մեկ թուրքական շահերին, եթե չասեմ թուրքական ռազմական մեքենային, բարոյական կամ ֆիզիկական կամ այլ տիպի հարվածներ հասցնելու համար։ Սաուդյան Արաբիան փնտրում է այդպիսի հնարավորություն, հատկապես Լիբիայում, կրելով որոշակի միջնորդավորված անհաջողություն եւ գեներալ Հաֆթարի զորքերը հասնելով գրեթե Տրիպոլիի դարպասների տակ հետ մղվեցին եւ ըստ էության կորցրեցին բավական լուրջ ռազմական կետեր։ Եվ Հաֆթարը հովանավորվում էր Արաբական Միացյալ Էմիրությունների, Սաուդյան Արաբիա եւ նաեւ Եգիպտոսի կողմից, եւ այս երամիությունը փնտրում է հնարավորություններ դաշնակցելու իրենց թշնամու եւ այստեղ հակառակորդ բառը տեղին չէ, թշնամիների հետ։ Ես բացառում եմ, որ եթե հայկական կողմում լիներ ցանկություն սաուդցիների հետ, էմիրացիների հետ խոսելու եւ ստանալու օրինակ չինական արտադրության այն դրոնները, տակտիկական հարվածային դրոնները, որոնք շատ լուրջ մեքենաներ են եւ գերազանցում են բայրակտարներին մի քանի անգամ, եւ իմիջիայլոց արտադրվում են Չինաստանի կողմից վաճառքի համար, էքսպորտի համար, արտահանման համար եւ ոչ սեփական կիրառության, եւ որոնցից ահռելի քանակություն ունեն Սաուդյան Արաբիան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները, ես չեմ կարծում, որ չտրամադրվեին Հայաստան։ Ես չեմ կարծում, որ Սաուդյան Արաբիան Հայաստանին չտրամադրեր ուղակի, ենթադրենք $5 միլիարդ գումար։ Ես բացառում եմ, որ Էմիրությունները Հայաստանին չօգնեին։ Ուղղակի բացառում եմ, իսկ ինչի պիտի չօգնեին, որպեսզի իրենց հարաբերությունները չփչանային Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ։ Ավելի փչացած հարաբերություններ դժվար է պատկերացնել։ Ինչից պիտի վախենային, եթե Լիբիայում բառացիորեն, ուղղակիորեն ամբողջ մասշտաբով զենք են մատակարարում գեներալ Հաֆթարին եւ ռազմական մասնագետներ են մատակարարում, որպեսզի պայքարի ուղղակի թուրքական զորքերի դեմ։ Հիմա այս բացատրեք ինչու պիտի նույնը չանեին Հայաստանում։ Այստեղ կգտնվեն էլի հիմարներ, որոնք ասեն, որովհետև հայերը քրիստոնյա են։ Եվ այդտեղ ես կպատասխանեմ, իսկ ինչպես կբացատրեք այն հանգամանքը, որ Սաուդյան Արաբիան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները գնացին իրենց հազարամյակների արքետիպային թշնամու հետ, Իսրայելի հետ, հարաբերությունների նորմալացման բացեցին ավիաուղիներ, ավիակապ եւ ներկայացուցչություններ եւ երկար ժամանակ բանակցում էին։ Սաուդյան արաբները բավական ճկուն քաղաքականություն են վարում եւ նույնքան, եթե ոչ ավելի ճկուն քաղաքականություն են վարում Արաբական Միացյալ Էմիրությունները։ Էլ չխոսեմ Եգիպտոսի մասին, որ Եգիպտոսի հետ շատ վաղուց Հայաստանը սերտ եւ ջերմ հարաբերություններ ունի։ Հիմա Չինաստանի պահով ինչու ենք մտածում, որ Չինաստանը պետք է դրոններ չվաճառեր Հայաստանին։ Շատերը, գիտեմ, համապատասխան կարևոր մարդկանցից ասում են, որ եւ ես դա լսել եմ, որ պատերազմի ժամանակ Չինաստանը չի ուզենա վաճառել, ընդ որում Թուրքիայի հակառակորդներին։ Իսկ ով է վաճառել զենք Թուրքիայի բոլոր հակառակորդներին, Սաուդյան Արաբիային, Արաբական Միացյալ Էմիրություններին, Եգիպտոսին, իհարկե Չինաստանը։ Չինաստանը ուղղակի խնդիր ունի չնայած տնտեսական կապերին եւ Չինաստանը ահավոր իմաստուն քաղաքականություն է վարում, հատկապես մայրցամաքում, տնտեսապես փորձում է հարաբերությունների մեջ մտնել, բայց դրանով ոչ թե ինքն է կախվածության մեջ մտնում, այլ գցում է կախվածության մեջ եւ մյուս կողմից իր հակառակորդներին զենք է մատակարարում։ Եվ ինչու պիտի Չինաստանը Սաուդյան Արաբիային տրամադրեր զենք դրոնների տեսքով եւ Հայաստանին չտրամադրեր պատերազմի հետո ինչ պատերազմ է ընթանում։ Հետո ինչ պատերազմ է ընթանում։ Ով է ասել, որ պատերազմի ժամանակ զենք չեն վաճառում։ Նայեք Ադրբեջանին։ Ադրբեջանը պատերազմի ժամանակ որտեղից ասես զենք է ստանում։ Գնում է, չէ՞։ Իսկ ինչ է Հայաստանը ակսորիալ պետություն է, որ պիտի չստանար։ Այսինքն ես վերլուծելով այս ամենը գալիս եմ այն անհերքելի համոզման, որ կա Երևանում քաղաքական որոշում դաշնակիցներ չփնտրել եւ չգտնել։ Նույնը Ֆրանսիայի պարագան է։ Հիմա եթե մեկը ինձ կարող է համոզել, որ Ֆրանսիան ամեն տեսակի ռազմական օգնություն բացի զինվորներից, իհարկե,
պատրաստ չէ Հայաստանին տալ, ես կասեմ լավ, եթե այդ հիմարները ասեն իսկ միգուցե տալիս է ինչ գիտես, ես կասեմ դուք տեսել եք արդյոք ֆրանսիական զենք Արցախում։ Իհարկե կասեն ռազմական գաղտնիք է, բայց հավատացնում եմ ձեզ, որ գոնե հրապարակային լուսանկարներում կտեսնեինք։ Այսինքն այստեղ բաց տեղեկատվությունից միայն կարելի է այս ամենը եզրակացնել, հա։ Հետևաբար իմ խորին համոզմամբ կա քաղաքական որոշում դա չանել։ Ինչու կա այդ քաղաքական որոշումը, որովհետև կարծում եմ, որ միգուցե ինքնակամ քաղաքական որոշում չէ դա։ Նշանակում է քաղաքական որոշում շարունակել սպանել զինվորներին։ Սա նույնանման մի բան է։ Այդ որոշման արդյունքում զինվորներն են սպանում։ Ես չգիտեմ, ամեն դեպքում կա քաղաքական որոշում չունենալ դաշնակիցներ հավելյալ, ունենալ միայն Ռուսաստանին, այսինքն դաշնակցության մոնոպոլիան պատկանում է Ռուսաստանին ըստ էության։ Եվ Ռուսաստանը հստակորեն եւ անկեղծորեն հայտարարում է, որ Արցախի հարցում դաշնակցային պարտավորություններ ոչ միայն չի կատարելու, այլ չունի։ Եվ այստեղ սա պետք է ընդունել որպես ուղղակի բառացիորեն իրականություն, որովհետեւ փաստ է եւ այստեղ քննարկելու որևէ խնդիր չկա։ Տեսեք, սա թղթերը մեր ձեռքն են կարևոր։ Մենք պայքարում ենք ահաբեկիչների դեմ, որը ապացուցված է, ապացուցելու կարիք չունի։ Մեր վրա կրակում են քիմիական զենքով, որը ապացուցված է, ապացուցելու կարիք չունի։ Մենք ունենք պոտենցիալ Եգիպտոս, Սաուդյան Արաբիա, Էմիրատներ, մենք մոռացանք խոսայինք Իրանի մասին։ Իրանի Իսլամական Հանրապետությունը, որը ամսի հոկտեմբերի 19-ից ազատ էր արդեն զենք վաճառելու համար։ Եվ մենք չունենք այսօր օդային պաշտպանություն այնտեղ։ Տեսեք, սա խաղաթղթերը մեր ձեռքն են, հսկա խաղաթղթեր եւ քաղաքական իմաստով ահաբեկիչներ, քիմիական զենք, եւ ֆինանսական իմաստով մենք կարող էինք աջակցություն ունենալ եւ ռազմական իմաստով աջակցություն ունենալ։ Ու մենք չունենք ոչ մի բան, ու մենք այդ ամեն ինչի չունենալու պատճառով վճարում ենք զինվորի կյանքով։ Սրա պատասխանը ինչ է կարծում, ինչ է կարող է լինել։ Ու հետագայում մենք բան ենք ունենալու, չէ, վերջանալու է այս պատերազմը։ Այս հանցավոր ամփոփություն ասեմ կամ դիտավորություն, սա սաբոտաժ, ես արդեն չգիտեմ ոնց բնութագրել սա։ Սա ինչ հետևանքներ կարող ունենա պատերազմի հետ։ Կարծում եմ մտածող մարդիկ կռահում են ինչ է կատարվում եւ ինչպիսի հետևանքներ կարող են լինել, կատարվում է այն, ինչ ասեցի։ Կա հստակ որոշում չունենալ դաշնակիցներ, իմ կռահումն է, ես փաստեր չունեմ, իմ կռահումն է, բոլոր փաստերը արկա հանրային տիրույթում եւ դատողությունները վերլուծելով ես գալիս եմ այդ եզրակացության։ Խոսեցիք Իրանի մասին, ես կուզենամ անդրադառնալ Իրանի հանգամանքին նույնպես։ Իրանը կարող է զենք վաճառել Հայաստանին եւ ակնհայտորեն էմբարգոյի ավարտից առաջ ակնարկեց, որ այդ մասին խոսելով ակնարկեց, որ կարող է վաճառել։ Ես չգիտեմ վաճառում է թե չէ, ես չգիտեմ Իրանից զենք գալիս է թե չէ, չեմ տիրապետում այդ տեղեկատվությանը, բայց մի բան ակնհայտ է, որ Իրանը լինելով Հայաստանին իրոք բարեկամ երկիր, ամենևին շահագրգռված չէ սահմանի մեծացման Ադրբեջանի հետ, որը տեղի ունեցավ այս օրերին, պատերազմի օրերին, երբ Հայաստանի սահմանը ըստ էության նկատի ունեմ Արցախյան հատվածի ազատագրված տարածքների Արաքսյան հատվածը անցավ Ադրբեջանի տիրապետության տակ եւ 100% վստահ եմ, որ Իրանը ծայրահեղ անհանգստություն է ապրում Զանգեզուրի մասով եւ Մեղրի անցակետով, որովհետեւ դա կենսական կամուրջ է եւ գոյության խնդիր է ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլև Իրանի համար։ Եվ եթե կորսվի տեսականորեն ենք խոսում, վերլուծում ենք, եթե կորսվի հանկարծ ինչ որ անպատկերացնելի սցենարով վերահսկողությունը այդ կամուրջի հանդեպ, ապա դա Իրանի կենսական շահերի ուղղակի ամենաուղղակի հարված է լինելու։ Եվ այս առումով պիտի հասկանանք, որ Իրանը բացահայտ չի կարող ռազմական բացահայտ օգնություն ցույց տալ Հայաստանին, որովհետև այստեղ խնդիրներ կան կրոնական խնդիրներ։ Ադրբեջանը շիա պետություն է մասամբ, իհարկե վերածվում է սուննի պետության, բայց այնուամենայնիվ մեկ եւ այստեղ զուտ օպտիկայի, ինչպես ասում են, այսինքն
տեսողականության կամ երևալու խնդիր կա եւ երկրորդ հերթին Իրանը լինելով շատ խելացի դիվանագիտության ավանդույթներ ունեցող երկիր հասկանում է, որ կարող է նաեւ թերևս հայտնվել թակարդում, եթե ուղղակի մասնակցություն կամ բացահայտ մասնակցություն ունենա եւ կարող են երրորդ այլ երկրները իր ռազմական ակտիվությունը օգտագործել հենց իր դեմ բայց դա նշանակում է նաև, որ Իրանը փորձելու է գտնել ամեն տիպի այլ ճանապարհներ օգնելու Հայաստանին, խնդիրը լուծելու եւ անգամ ես կարծում եմ, որ Արաքսի սահմանը հետ բերելու ուղղակի հետաքրքրություն այս հարցում ունի առաջին հերթին Հայաստանից հետո Իրանը։ Արաքսի ազատագրված տարածքների սահմանի մասին է խոսքը։ Եվ պիտի հասկանանք, որ երբ խոսում ենք սաուդցիների մասին, Սաուդյան Արաբիա-Իրան հակասություններ կան լուրջ, այդտեղ նույնպես շատ լուրջ դիվանագիտական աշխատանք է պետք, եթե պիտի դիմվեր սաուդցիներին, ապա պիտի խոսվեր իրանցիների հետ եւ հավաստիացումներ տրվեն, ես բազմիցս ասել եմ, որ երբևէ այդ համագործակցությունը չի աշխատելու Իրանի դեմ եւ հստակ երաշխիքներ պիտի տրվեին Իրանին, բայց իհարկե ոչ մեկն է արվել, ոչ մյուսն է արվել, սա հստակ է։ Իրանի հանգամանքը կարծում եմ սա է եւ պիտի մենք հասկանանք, որ փոխարտգործնախարարի այցելությունը շահագրգիռ եւ մասնակից երկրներ վկայություն է այն հանգամանքի, որ Իրանը անչափ մտահոգված է եւ սա այս կեղծ մտահոգություններից չէ։ Իրականում անչափ մտահոգված է ստեղծված իրավիճակով եւ Իրանը իմ անձնական համոզմունքն է եւ վերլուծությունն է, որ մեծապես փորձում է օգտակար լինել Հայաստանին։ Որքան է Հայաստանը օգտվում Իրանից կամ ձեր հարցին, ես չգիտեմ։ Ամեն դեպքում տեղեկատվություն ընդհանրապես չկա եւ կարծում եմ, որ եթե կա որոշում ընդհանրապես լայն կտավով, եթե ես եկել եմ այդ եզրակացության, որ կա որոշում դաշնակիցներ չունենալու հավելյալ, ունենալու միայն Ռուսաստանին, ապա միգուցե Իրանն էլ է մտնում այդ ցանկի մեջ, չգիտեմ։ Ինչ է կարծում մոտակա նախագահական ընտրությունները ապից հետո ինչ-որ բանով կազմեն այս պրոցեսների վրա։ Նախ շատ տխուր հանգամանք կա ամերիկյան, հասկանում եմ, ամերիկյան նախագահական ընտրությունների հետ կապված մի շատ տխուր հանգամանք կա, դա այն է, որ ամերիկյան քաղաքական դաշտում կան լուրջ կասկածներ, որ այս ընտրությունները կարող են ընտրությունների օրով չավարտվել։ Այսինքն կարող են լինել Bush-Gore ընտրությունների, որը ողբերգականորեն ավարտվեց Ֆլորիդայում քաղաքական առումով, երկրի համար ընդհանրապես, ֆլորիդայական մոդելով եւ շատ ավելի բարդ տեսքով, քանի որ նախագահը Թրամփն է, զարգացումներ կարող են լինել։ Այդպիսի լրջագույն մտահոգություններ կան եւ դա կարող է տևել երկար ժամանակ։ Այսինքն անկայունությունը, բայց միաժամանակ պիտի տեսնենք, որ Օ'Բրայենի երեկվա հայտարարությունը առաջին հստակ ազդակներ այն մասին, որ Միացյալ Նահանգները լինելով վարելով իզոլյացիոնիստական, այսինքն ինքնամեկուսացողական արտաքին քաղաքականություն, այս խնդրում այնուամենայնիվ բավական ակտիվ է։ Եվ տեսանք բացահայտորեն հայամետ, հայաստանասատար հայտարարություն շատ անկյունաքարային պաշտոնյայի կողմից։ Որովհետև Օ'Բրայենը Սպիտակ տանը զբաղեցնում է երկրի բարձրագույն պաշտոններից մեկը։ Եվ երբ ասում են խորհրդական, Հայաստանում հասկանում են մի բան, բայց ազգային անվտանգության հարցերով խորհրդականը Միացյալ Նահանգներում դա անչափ լուրջ, դա լրջագույն 5 պաշտոններից մեկն է ամբողջ երկրում։ Եվ եթե նման մասշտաբով մարդը հայտարարություն է անում, ապա պետք է հասկանալ, որ այստեղ լուրջ խնդիր կա Հայաստանի սատարելու եւ Միացյալ Նահանգները գնում է դրան։ Իհարկե, դարձյալ այն շրջանակներում, որը Հայաստանը ինքն է իր վզին փաթաթել, ազատագրված տարածքները եւ Արցախի իրավական պատմությունը սկսելով Ստալինյան Կավբյուրոյի որոշումից, բոլշևիկյան եւ ոչ թե առաջին հանրապետությունից։ Նորից վերադառնում ենք նրան, ինչի մասին բազում անգամներ խոսել ենք, չի ուզենամ մանրամասնել։ Հիմա չնայած սրան, եթե լինի Բայդենի վարչակազմ, քաղաքականության կտրուկ փոփոխություն տեղի կունենա Հայաստանի հարցում դեպի առավել դրական, որովհետև Բայդենի դիրքորոշումը ընդդեմ
դաշնակից Թուրքիայի, ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիայի շատ ավելի չոր է եւ Բայդենը հասկանում է, որ ռուս-թուրքական մերձեցումից Թուրքիային հետ պահելու համար պետք է Միացյալ Նահանգները Թուրքիայի հանդեպ շատ ավելի կոշտ դիրքորոշում ընդունի, ինչը չի արել ընդհանրապես մեծ հաշվով Թրամփը։ Եվ այս առումով Բայդենի վարչակազմը շատ ավելի ուժեղ ճնշում է դնելու Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա եւ շատ ավելի ուժեղ եւ բացահայտ է սատարելու Հայաստանին։ Իհարկե, պետք է ասենք հանուն արդարության եւ ճշմարտության, որ Բայդենը նույնպես խոսել է այն մասին, որ միայն իհարկե ազատագրված տարածքներին է դա վերաբերում, դրանք պետք է ըստ էության վերադարձվեն Ադրբեջանին եւ այստեղ մեղադրել այս հարցում կոնկրետ այս պատուհանի մեջ եթե նայենք ոչ Միացյալ Նահանգներին եւ ոչ Ռուսաստանին այս նեղ կոնտեքստով չի կարելի, որովհետև Հայաստանը ինքը դրանք չի ճանաչել սեփական տարածք, սեփական սուվերենությունը չի հռչակել դրանց վրա, ինչպես Իսրայելը արեց սիրիական, միջազգայինորեն ճանաչված սիրիական տարածքներ հանդիսացող Գոլանի նկատմամբ, հռչակեց սեփական սուվերենության տարածք, սեփական պետության մաս այն դեպքում, երբ երբևէ Գոլանը Իսրայել պետության մաս չի եղել ճանաչված միջազգային հանրության եւ ՄԱԿ-ի կողմից։ ՄԱԿ-ի անդամ դառնալիս Իսրայելը իր կազմում երբևէ չի ունեցել Գոլանը, այլ նվաճել է այն Սիրիայից։ Եվ իսրայելցիները դա արեցին Հայաստանը 30 տարիների ընթացքում, ներառյալ այս պատերազմի 30 եւ ավելի օրերը, դա չի անում Արցախի եւ սեփական ազատագրված տարածքների նկատմամբ, որոնց մի մասի հանդեպ ըստ Պաշտպանության նախարարության պաշտոնական հայտարարությունների Հայաստանը վերահսկողությունը լիովին կորցրել է։ Տեսեք, ինչ պիտի անի այստեղ հասարակ քաղաքացին։ Ես, դուք, մենք հայտարարություն ենք նույնիսկ տարածել, փորձել օգնել մարդկանց ուղղորդել, որպեսզի ճնշումներ բանեցվեն իրենց կառավարությունների վրա, որ Արցախի տարածքը հայտարարի գոնե, ասենք, ոչ թռիչքային գոտի։ Սա միակ բանն է, որ մենք դեռևս կարող էինք մտածել, հա, կոչանել անել, այն էլ Պաշտպանության նախարարությունը, իդեմս Արծրուն Հովհաննիսյանի, հերքեց, որ նման պրակտիկա կա ընդհանրապես, չնայած մենք գիտենք, որ տես բան է եղել, բայց ինքը հերքեց եւ հայտարարեց, որ նման պրակտիկա կա եւ դա սուտ նախաձեռնություն է, սխալ։ Ես չեմ մեկնաբանի Արծրուն Հովհաննիսյանի խոսքերը, բայց ես կարծում եմ, որ այստեղ մենք խնդիր ունենք ընկալման Արծրուն Հովհաննիսյանի ասացի եւ նրա ինչ մենք ենք ասում։ Փորձեմ բացատրել։ Արծրուն Հովհաննիսյանին հարցը ուղղվեց երկինքը փակելու առումով, որը ըստ էության նույն բանն է, բայց ուղղվեց զուտ ռազմական տեսանկյունից, նկատի ունենալով Հայաստանի կողմից երկինքը փակելու հանգամանքը։ Ես այդպես եմ հասկանում։ Եվ այս կոնտեքստում Արծրուն Հովհաննիսյանի պատասխանը լիովին տեղավորվում է տրամաբանության մեջ։ Երբ հսկայական օդուժ կա օդում, երբ մի քանի տասնյակ կամ հարյուրավոր ԱԹՍ-ներ են, երբ անգամ մի քանի հատ են եւ հակաօդային պաշտպանության միջոցները սահմանափակ են բնականորեն, իր պատասխանը այդպիսին էր, դժվար է փակել եւ ԱԹՍ-ների դեմ պայքարելը, ԱԹՍ-ների դեմ պայքարելը շատ դժվար է, եթե ոչ գրեթե անհնար, թեև մենք պայքարում ենք այնուամենայնիվ։ Այս կոնտեքստում լիովին ընդունելի պատասխան է։ Բայց այն ինչ ես եմ առաջարկել, այն ինչ առաջարկել է Ժիրայր Սեֆիլյանը, այն ինչ առաջարկել ենք մենք, no-fly zone-ը, այսինքն ոչ թռիչքային գոտի, դա չի սահմանում մարտնչող կամ պատերազմ վարող կողմերից որևէ մեկը։ Դա սահմանվում է մի քանի տարբերակներով, հիմնականում երկու տարբերակ կա։ Առաջինը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունում է որոշում, ինչպես բոլոր խոշոր կոնֆլիկտների պարագայում կամ ոչ խոշոր, երբ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը գտնում է, որ պետք է ընդունել որոշում։ Եվ սահմանում է no-fly zone, առաջին պատճառը հումանիտար պատճառն է, երկրորդը որոշակի ռազմական բլոկ, օրինակ ՆԱՏՕ-ն կամ օրինակ ՀԱՊԿ-ը, սահմանում է no-fly zone որոշակի տարածքի վրա, որտեղ տեղի ունենում կոնֆլիկտ։ Այստեղ երկու խնդիր կարող է լուծվել։ Առաջինը, որ հաճախ բերվում է որպես այսպես շղարշ կամ արդարացում կամ բացատրություն, no-fly zone սահմանելու, եթե ռազմական բլոկներն են սահմանում, դա այն է, որ հումանիտար խնդիր է լուծվում, որովհետև մի կողմի օդուժը, լինի պետական բանակ, թե լինեն ռազմական կազմավորումներ չճանաչված ինչ-որ տարածքների եւ այլն, կարևոր չի, այդ օդուժը վնասում է քաղաքացիական բնակչությանը։
եւ վտանգում է։ Դա մի բացատրությունն է, մի պատճառն է, երկրորդը, որ շատ ավելի հաճախ է լինում, դա ուղղակի տվյալ ռազմական բլոկի կողմից հավասար պայմանների ստեղծումն է առնվազն կողմերի համար գետնի վրա, եթե մեկը ունի առավելություն օդում։ Եվ որ ամենահաճախ պատահողն է եւ իրականում հիմնականում այդպես է լինում է, կողմնակալությունն է, այսինքն օգնում են դրանով այն կողմին, որը չունի օդուժ, որը խոցելի է օդից։ Եվ երրորդ տարբերակը, երկրորդի այսպես մի փոքր այլ տեսակն է, երբ առանձին վերցրած երկիրը, օրինակ Միացյալ Նահանգները կարող է դա անել, կամ Մեծ Բրիտանիան կարող է դա անել, կամ Ֆրանսիան կարող է դա անել, սահմանում են no-fly zone եւ դրանով փակվում է երկինքը, բայց դա այն փակելը չէ, որի հարցը ուղղեցին Արծրուն Հովհաննիսյանին եւ որին պատասխանեց Հովհաննիսյանը։ Դա այլ փակել է։ Դա ըստ էության միջազգային կամ երրորդ կողմի ինքը իրեն տրված մանդատով փակելու գործողություն է։ Ինչ է ենթադրում no-fly zone-ը։ No-fly zone-ը դա երրորդ հեղինակավոր կողմի կամ շատ ուժեղ կողմի օդուժի եւ հակաօդային պաշտպանության, ինչպես նաև ռադիոլոկացիոն համակարգերի տեղադրումն է, տեղավորումն է տվյալ տարածքում, ընդ որում օդուժը սկսում է սավառնել եւ վերահսկել, ինչպես այսպես ոստիկանական բարեկներն են, չէ՞, քաղաքներում տարբեր։ Այդ նույն սկզբունքով օդուժը սկսում է պարբերաբար սավառնել եւ ռադարներով ստուգել, որպեսզի որևէ օդային օբյեկտ չթռչի։ Կոպիտ ասած, օդում սահմանվում է պարետային ժամ։ Այսինքն այստեղ ոչ թե պատերազմող կողմերից մեկն է կարողանում օդը փակել ինքը իր համար կամ մյուսների թշնամու համար, այլ երրորդ կողմը գալիս է եւ բոլորին արգելում է թռչել, ոստիկանական ֆունկցիաներ է կատարում։ Եվ այս պարագայում գետնի վրա արդեն օպերացիաները ձեռք են բերում հավասարության նշան եւ ավելի շուտ հավասար ստարտային մեկնարկային պայմաններ են ստեղծում, թե որ կողմն է ուժեղ, որ կողմն է թույլ, դա արդեն այլ խնդիր է։ Վերջին no-fly zone-ի ամենաակնառու դեպքը տեղի ունեցավ Լիբիայում քաղաքացիական պատերազմի ժամանակ, երբ ՆԱՏՕ-ի անդամ երկրները սահմանեցին no-fly zone, որպեսզի Քադաֆիի օդուժը չկարողանա աշխատել ապստամբների դեմ եւ ապստամբները լինելով թույլ կողմ, չունենալով օդուժ կամ գրավելով օդանավեր, որոնք իրենք չէին կարողանում կառավարել կենտրոնացված կերպով ինչպես պետական բանակներ, ենթարկվում էին այսպես լրջագույն հարվածների օդից։ Օդը փակեցին, իրենք սկսեցին օդում օպերացիաներ անել, որտեղ կազմակերպված բանակ չէր ապստամբներինը, եւ ստեղծվեցին այնպիսի պայմաններ, որ Խադաֆիի ռեժիմը ընկավ։ Բայց սա կրկնեմ, կարելի է Արցախում անել զուտ հումանիտար նկատառումներով, իսկ ինչ է պետք անելու համար, հիմա էլի հիմարները գիտեմ, որտեղ այդ հարցը բարձրացրել են, կասեն իսկ ինչ գիտեք, չեն բանակցում կամ չենք մերժվել։ Գիտենք, որովհետև այդպիսի բաները չեն բանակցվում գաղտնի։ Հայկական դիվանագիտության մասին պատկերացումները հայաստանյան հասարակությունում խիստ սովետամիջին արևելյան են։ Սովետականի, եւ չեմ ուզում ասել խորհրդայինի, սովետականի եւ միջին արևելյան, այսպես մենթալիտետին հատուկ տիպի են։ Այսինքն ամեն ինչ գաղտնի, ծածուկ, չի կարելի դիվանագիտությունը այդպես ինչի հիշում եք, որ Էդիկ Նալբանդյանն էր դա շատ հաճախ ասում։ Այսինքն այդպես մարդկանց ուղեղները լվացվել են տասնամյակներ շարունակ։ Ուրեմն ասեմ, որ դիվանագիտության ընդամենը փոքր դետալային հատվածն է ընթանում գաղտնի կամ խոշոր նախագծերի դարձյալ այսպես ճանապարհային ուղենշային հատվածներ են ընթանում գաղտնի մինչև վերջին պահը, բայց չի կարող լինել խոշոր դիվանագիտական քաղաքական խնդիր, որի շուրջ բանակցությունները ընթանան ընդհանրապես լիովին գաղտնի եւ մարդիկ չիմանան անգամ, որ այդպիսի խնդիր կա սեղանին դրված։ Այդպես չի լինում։ Այո, լինում է բռնատիրությունների կամ բացարձակ միապետությունների պարագայում։ Երբ ժողովրդին հաշվետու չեն, դա հասկանալի է, այդպես լինում է, այո, գալիս են ժողովրդին ասում են, գիտես, մենք այսպես որոշեցինք։ Մենք պարտավոր ենք, մենք իրավունք ունենք իմանալ ինչ է արվում, ինչ չի արվում։ Դա չի կարող գաղտնիք լինել, դա հիմարություն է։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես պատերազմող երկրում, մի երկրում, որտեղ ժողովուրդը հոտ չէ, այսինքն ոչխարների խումբ չի ժողովուրդը, ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է, ինչպես մենք ենք։ Ժողովուրդը մտածել գիտի, այո, կան հիմարների խմբակներ, բայց դրանք ամենևին չեն բնորոշում ամբողջ մեր ժողովրդին, ամենևին։ Եվ որպես ազգ մենք մշտապես կոնսենսուսային հիմքով ենք պատերազմել։ Մշտապես մենք հիշում ենք, որ ունեցել ենք տրոհված նախարարական տոհմեր, որոնք գրեթե միշտ միավորվել են
հայրենական պատերազմների ժամանակ եւ մենք ասում ենք հայրենական պատերազմ ճիշտ ենք անում, բայց սա մեր առաջին հայրենականը չի։ Սա մեր Աստված գիտի 100-րդ հայրենականն է։ Եվ մենք կարողացել ենք հենց այդ համախմբման, հիմա համախմբումը նաև նշանակում է տեղեկացված լինել եւ համախմբվել իշխանության եւ բանակի հետ միասին, որովհետեւ ասեմ ուրիշ մի բան, բանակը դա միայն համազգեստով զինվորները չեն։ Բանակը դա այս պահին դուք եք, բանակը ես եմ, բանակը դա ձեր հարևանն է, որը հիմա իր տանը նստած հեռուստացույց է դիտում։ Բանակը դա հաց-թուխն է, դա բուժքույրն է, որը ենթադրենք Երևանի հիվանդանոցում հիվանդի է սպասարկում։ Այսօր բանակը բոլորս ենք, բոլոր հայերը, ոչ միայն հայաստանցիներ, այլև հայերը, ովքեր ունեն ազգային ինքնագիտակցություն։ Հիմա այսպիսի պայմաններում բոլորը, եթե բարձր ազգ են, այնպիսին ինչպիսին մենք ենք եւ մտավոր խոշոր պոտենցիալ ունեցող, պիտի տեղյակ լինեն ընդհանուր քաղաքական գծից։ Չպիտի պատժվեն հարցեր տալու համար, չպիտի պատժվեն կարծիքներ հայտնելու համար, որովհետեւ չի կարելի ճիպոտահարել քաղաքացիներին, զինվորներին, որոնք համազգեստ չեն կրում եւ տիկունկում են եւ զինվորական այսպես զենք չեն բռնել, բայց բոլորս ենք զինվոր ասեցի, փոխաբերական առումով, չի կարելի ճիպոտահարել հարց տալու համար, որովհետեւ աշխարհի լավագույն բանակներում զուտ ռազմական առումով անգամ այնպես չի, որ զինվորները ամենևին հարց չեն տալիս, զինվորները հարցեր են տալիս եւ գիտենք, որ տարբեր դրույթներ կան դրա վերաբերյալ տարբեր երկրներում, այսինքն գոնե իմանալ, գոնե ընդհանուր գիծ պատկերացնել, ժողովրդին պետք է ասվի, որովհետեւ պատերազմում է ժողովուրդը, չի պատերազմում առանձին մի անձ, չի պատերազմում առանձին խումբ, չի պատերազմում առանձին իշխանություն։ Եվ այս պատերազմում ամենախոշոր զոհերը տալիս է ժողովուրդը, թե ում մեղքով է տալիս, ինչերի արդյունքում է տալիս, դա հետո քննարկելիք հարց է։ Եվ դրան վստահ եմ, որ ժողովուրդը կանդրադառնա, թե ինչու եղավ, որ եղավ այն, ինչ եղավ այն սցենարով, որով եղավ, որը հաստատ մեզ համար այսպես հիանալի սցենար չէր։ Հիմա հարցս, եթե դաշնակից փնտրելու հարցում ենթադրում ենք, որ կապ քաղաքական որոշում, դրա համար էլ չկա դաշնակից։ Իսկ տարածքը ոչ թռիչքային գոտի սահմանելու համար չդիմելը միավորը փաստացի չի դիմվել առ այսօր։ Չէ՞ որ դա ասենք ուղակի վտանգ է բանակի համար պատերազմի, դա չնախաձեռնելը, դա չանելն ինչ է բա։ Տեսեք, no-fly zone-ը համարեք, որ դա նույնպես դաշնակից է, շատ ակտիվ դաշնակից, ընդհանրապես երևույթը համարենք որպես դաշնակից։ Երևույթը դաշնակից է, չէ՞ որ օդը ըստ էության դառնում է լիովին ապահով։ Եվ դա նշանակում է նաև, որ հայկական օդուժը նույնպես չի կարողանալու թռչել, այնպես չի, որ օդը փակում են մի կողմի համար, մյուս կողմը շարունակում է թռչել, այդպես չի։ Այդպես լինում է, բայց Հայաստանի պարագայում երբեմն լինում է, բայց Հայաստանի պարագայում դա բացառված է, այսինքն օդը, եթե փակվում է հումանիտար նկատառումներով, փակվում է բոլորի համար կոնֆլիկտի տարածքում, եւ դա իմջայլոց ասեմ ձեզ, դա դժվար, եթե ռազմական գործողությունները տեղի ունենային Ադրբեջանում, դա դժվար Ադրբեջանի տարածքում դժվար է լինելու անել։ Եթե ռազմական գործողությունները տեղի ունենային Հայաստանի Հանրապետության, այսպես ճանաչված ՀՀ Երևանի անմիջական իշխանության տակ գտնվող տարածքում, ելի դժվար էր լինելու դա անել։ Այսինքն խնդիրներ էին առաջանալու միջազգային առումով, բայց քանի որ ըստ էության ընկալվում է աշխարհի կողմից, որ երրորդ տիպի տարածք է, այո, իբրև թե պաշտոնապես ոմանք համարում են Արցախը Ադրբեջանի տարածք եւ այլն, բայց չէ՞ որ ասում է contested territory, այսինքն վիճելի, վիճարկվող տարածք, այդտեղ լիովին խաղաղ բնակչությանը պաշտպանելու համար կարելի անել եւ ասեմ, որ քիմիական զենքի կիրառումը տալիս է դրա բացառիկ հնարավորություն նույնպես։ Որովհետեւ տեսնում ենք, որ կատարվում են պատերազմական հանցագործություններ, ես տեսա որոշ անմիտների գրառումներ նույնպես, թե գիտեք, սա արգելված տեսակ չէ, սպիտակ ֆոսֆորը եւ այլն։ Սա արգելված զինատեսակ է, արգելված չէ ռազմական ուժի դեմ ուղիղ կիրառելու համար առանձին պայմաններում։ Բայց ինքնին արգելված զինատեսակ է բնության մեջ կիրառելու պարագայում,
արգելված զինատեսակ է բնակավայրերի խաղաղ բնակչության եւ խաղաղ բնակավայրերի հարևանությամբ կիրառելու պարագայում։ Այսինքն, եւ ասեմ ձեզ, գտնվեցին հիմարներ, որոնք ասեցին, թե լավ ինչին են բանի տեղ դրել, որ հիմա սրան բանի տեղ դնեն։ Դրա համար էլ մեծ աղմուկ միանգամից չենք բարձրացնում եւ մարդու իրավունքների պաշտպանի մակարդակով է մինչեւ այս պահը քիմիական զենքի կիրառման մասին բարձրաձայնվել։ Դուք հասկանում եք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի համար կամ ՄԱԿ-ի համար Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը ինչպիսի մակարդակ է։ Դա ամենևին այսպես բարձր մակարդակ չէ, մարդու իրավունքների պաշտպան, օմբուդսմեն, որոշ երկրներ ընդհանրապես դա չունեն այդ պաշտոնը։ Այսինքն սա հրաշալի առիթ է, արգելված չէ, քիմիական զենք արտահայտությունը սարսափ եւ նողկանք է առաջացնում բոլորի մոտ զարգացած երկրներում, արևմուտքում հատկապես, բոլորի մոտ։ Եվ եթե դու կիրառում ես այդ տերմին, այսինքն տեսեք, մեզ ադրբեջանցիները մեղադրում են աշխարհի բոլոր մեղքերի մեջ, գանջան-գանձակը ռմբակոծելու, հրթիռակոծելու, իրենց մոտ երեխաներ սպանելու, ինչում ասես, որ չեն մեղադրել, վարձկաններ բերելու, քրդեր բերելու, այնինչ իրենք են անում, դրանում մեզ են մեղադրում։ Հիմա այսպիսի պայմաններում ունենալ այսպիսի գործիք մեր ձեռքին եւ արդեն 1 օրից ավել ժամանակ է անցել։ Սա չդնել շրջանառության մեջ րոպեների ընթացքում, ես ուզում եմ հասկանալ ինչը կարող է դրա պատճառ հանդիսացած լինել։ Ամեն դեպքում քիմիական զենք, chemical weapons, եթե այդ արտահայտությունը արտաբերվում է եւ ցույց է տրվում ապացույցներ, այստեղ խոսելու թեմա չկա արդեն։ Չեն ասելու, գիտեք, այդ քիմիական զենքը այնպես չի, որ 100%-ով է արգելված, 85-90%-ով է արգելված, այն 10%-ի պատճառով մենք կլռենք, այսինքն վերաբերմունք ես փոխում դու։ Վերջի վերջո գալիս է մի պահ, երբ կողմերը ստիպված են, այո, Ռուանդայում նույնպես ցեղասպանության ականատես եղավ աշխարհը եւ չմիջամտեց քաղաքական դրդապատճառներով։ Հստակ դրդապատճառներ կային, որոնց պատճառով չմիջամտեց եւ անգամ ՄԱԿ-ի ներկայացուցիչները ահռելի այսպես խնդիրներ ունեցան, իրենք էլ սպանվեցին Ռուանդայում, ՄԱԿ-ի խաղաղապահները։ Եվ տեսանք, որ կանադացի գեներալը, որը ՄԱԿ-ի գեներալ էր, նաև զորքերի ղեկավարն էր, ինքը կարողացավ, Ռոմեո Դելերը, ինքը կարողացավ որոշակի բան անել եւ ինչ որ մարդկանց փրկել, բայց չկարողացավ եւ աշխարհը լուռ էր։ Բայց դա չի նշանակում, որ չի կարելի եւ անհրաժեշտ չէ թմկահարել։ Չեք թմկահարելու, որպեսզի գան եւ Ադրբեջանին պարտության մատնեն մեր փոխարեն։ Ոչ։ Բայց դա ահռելի զենք է տալիս բարոյական, քաղաքական, միջազգային մեր ձեռքը։ Եվ դա հիմք է ստեղծում նաև ռազմական օգնություն ստանալու եւ կրկնեմ առաջին հերթին no-fly zone անելու։ Եվ ես հավատացնում եմ, եթե no-fly zone-ին Հայաստանում հասարակությունը ժողովուրդը լուրջ վերաբերվեր եւ պահանջեր քայլեր կատարել այդ ուղղությամբ եւ մենք հասնեինք նրան, որ no-fly zone սահմանվեր, դա դառնար ոչ թե Արցախի անիմաստ, անտեղի եւ արդեն վտանգավոր անկախության ճանաչման գաղափարը դառնար մեղը սփյուռքին ոտքի հանելու, որ բոլորը ոտքի են ելել այդ գաղափարով, որովհետեւ դա իրենց թելադրվել։ Այն մեղը դառնար no-fly zone-ը շատ կոնկրետ ռազմական խնդիր լուծող խնդիր։ Մենք այսօր բոլոր հիմքերը կունենայինք գնալու շատ ուժեղ հակահարձակման եւ ազատագրելու այնինչ կորցրել ենք, ազատագրելու այնինչ կորցրել ենք 100 տարի առաջ նույնպես։ Արևելյան ճակատում։ Եվ շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն, ապա տեսնենք ինչ արձագանքներ կունենա այսօր քիմիական զենքի օգտագործումը եւ արդյոք պատրաստ են տեղից շարժվել կառավարությունը, չեմ ուզում ասեմ կառավարություն, ԱԳՆ-ն իր ղեկավարով։ Ամեն դեպքում այս փաստերը ֆիքսվում են ու այս փաստերի համար պատասխաններ են պահանջվել այդպես հեշտ մոռացվող թեմա ու խնդիրներ չի առաջացնելու։ Սպասենք տեսնենք ինչ են արձագանքում, ո՞նց են արձագանքում։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։